այդ դեմքը կփնա գետին էլի։ Մենակ աղը, չէ։ Դին դրսումը հայտնաբերվե։ Իս որտեղ է ավտո, յա։ Երևան։ Վայ։ 95 մտել ամբոջին, եկեք ավելացրան։ Այդ իրա հետքերի տեղն է։ Առաջին բախումը տեղ է եղել։ Հա, այսա դուրս է եկել։ Այսը շուրա տվել էլի, հենց այս բանը։ Այո, այդ ատեղից եկել է։ Այս ատեղը լա տվե, հետա, նայ։ Այստեղից էսա, այստեղից սկսում է Պետրոսյան։ Հա, այդ այտեղից սկսում է։ Նայ, Դավթյան, այստեղից սկսում է դու։ Աշկը կպելա։ Կամ կարող մեքենայի հետ անսարքություն եղել։ Չի արագությունը միանշանակ արագություն է եղել։ Ես դուրս եկա տնից, դուրս եկա որ բայ։ Դեմոսքերը չհա։ Անձրևը, անձրևը, այսենց, այսենց դուրս եկե, այսենց։ Այսինքն։ Խփել այս բետոնը արկելա պատնեշինն էլա բախվե ու շուռա եկե։ Ոնց էս նայ։ Եկելածը բետոնին ա խփել, բետոնից էլ եկել արդեն այսպես։ Էս իր թղթերից է, չէ՞, ճիշտ։ Ստենոյ։ Հա։ Դոկումենտ բան կա։ Դոկումենտ չէ, բայց տվյալները կա, հեսա գրել եմ տվյալները։ Պրավաբան չի եղ մոտը։ Մոտն եղել ա, տարան, բարեկամները սաստեին ախպեր։ Հիմի քարշակը մոտենում ա Պետրոսյան։ Հա, քարշակը հեսա կա բանա։ Ես որ եսի մենք կպտենք, եսի դզեն կապտենք։ Ստեղ էլ արունն է շատ։ Հա, գիտեմ։ Մարմինը դրսում են հայտնաբերը։ Հա, հա, բակ չկա, տրանսֆորմ է։ Այո, դա բոտերերի Նայ կոշիկը հելա ծավտոյի մեջ։ Մեկն է դուսներ։ Մի կոշիկը դուսներ, բալոնը դուսներ։ Դասի բալոնն էլ է մեջ ստացել։ Հա, այնն է։ Կոշիկը հելել է մեջ։ Կոշիկը դուսներ։